Բարև ձեզ, Սլակեի մի եթերում է անկեղծության ժամ հաղորդումը։ Ասում են սովորաբար գեղեցիկը քողարկելու ոչինչ չի ունենում, իսկ երբ այդ գեղեցիկում, որը հազվադեպ երևույթ է մեր կյանքում, հանդիպում ենք անսահման կանացիությունը, հմայքն ու նրբանկատությունը, խոստովանենք բացառիկը։ Այդ իսկ պատճառով խոստանում եմ ձեզ, որ մենք ունենալու ենք բացառապես անկեղծ հարցազրույց, որովհետև իմ հյուրն է մշտապես գեղեցկուհի և անսահման կանացի, հաղորդավարուհի և դերասանուհի Գայանե Ասլամազյանը։ Հնդկաստանում շատ հեշտ է գուշակել, թե տարվա որ եղանակն է։ Օրինակ, եթե ձմռանը կանանց ճակատին ընդամենը 1 կետ է, ապա գարնանը բազմակետ։ Ես անչափ շնորհակալ եմ ինձ նման կերպ ներկայացնելու համար, ես ուզում եմ ձեզ շնորհավորել, ուզում եմ մաղթեմ ձեզ անսպարտ երջանկություն, սեր, կանացիություն, առողջություն, ուզում եմ, որպեսի դուք մշտապես լինեք այն մարդկանց ուշադրության կենտրոնում, ում դուք կցանկանայիք, և մաղթում եմ ամենալավն ու բարին ձեր բոլոր հարազատներին ու ձեզ անպայման։ Շատ շնորհակալություն հրավերի համար ու էլի ասեմ, որ շատ շոյված եմ նման ներկայացնելու համար։ Շատ շնորհակալ եմ, ես մի քիչ դուքի տեսանկյունից դուրս գամ, որովհետև քանի որ անկեղծ հարցազրույց է, թույլ տուր դույով դիմեմ։ Շնորհավորում եմ քո տոնը ու ուզում եմ, որ երբեք կանացի այն ամենակարևոր ատրիբուտը, որը թերևս ժպիտն է, չպակասի քո դեմքից, որովհետև այն քեզ առավել է գեղեցկացնում։ Շատ շնորհակալ եմ։ Ինչ է քեզ համար անկեղծություն ասվածը, Հայանե ջան։ Անկեղծությունը դա մի բան է, որ պետք է մարդ ունենա նախ ինքն իր հետ, և չգիտեմ, թե որքանով է դա ճիշտ արդեն մնացած մարդկանց հետ, բայց եթե ինքդ քեզ հետ անկեղծ չես, ինձ թվում է շատ դժվար կլինի յուրաքանչյուր հարցում։ Ովքեր կարող են քեզ համար համարվել անկեղծ մարդիկ։ Դժվարանում եմ, գիտեք, այդպես պատասխանել, ամեն դեպքում ես երևի ավելի շատ մարդկանց հետ սրտով եմ շփվում, ավելի շատ զգում եմ նրանք անկեղծ են թե ոչ, որովհետև ցավոք սրտի տարիների ընթացքում հասկացել եմ և սովորել եմ, որ բարերը չեն, որ անկեղծության նշան են, և պետք է ավելի ինչ-որ այլ զգայարաններ աշխատացնել, որպեսզի հասկանալ արդյոք մարդը անկեղծ է քեզ հետ թե ոչ։ Ինձ համար փոքրինչ անակնկալ էր, երբ ուսումնասիրեցի Գայանե Ասլամազյանի կենսագրությունը և հասկացա, որ նաև ժուրնալիստական բնագավառում փոքրինչ նշանակություն ուներ քո գործունեությունը, և անգամ ոչ թե հայկական ժուրնալիստների, Հայաստանի ժուրնալիստների միության կողմից, այլ Ռուսաստանի Դաշնության ժուրնալիստների միության կողմից մանկական հեռուստացրագրի համար դու կոչման ես արժանացել։ Ես երկու անգամ նրանց կողմից շատ բարձր գնահատականի եմ արժանացել, և առաջին գնահատականը, որ ես ստացա, իսկապես դա մեր հայրենիքի մշակույթի նախագիծն էր, որը ես ներկայացրել էի փառատոնի, և այնտեղից վերադարձա երկու մրցանակով, մեկը ժուրնալիստների միությունից, մյուսը հենց այդ փառատոնից։ Հետագայում դա բերեց նրան, որ իրենք ինձ հրավիրեցին արդեն հետագա իրենց ծրագրերում մասնակցելու, և հետագա ծրագրերն էլ ինձ համար հաջողակ էին, որովհետև ես կրկին վերադարձա այնտեղից լավագույն մրցանակներով, արժանացա լավագույնի տիտղոսին։ Ցավոք սրտի այդ ամենը կանգ առավ, որովհետև երևի մի փոքր վախ կար ինձ մեջ, երևի այդքան խիզախ և պատրաստ չէի, որքան հիմա, որպեսզի արդեն դիմեի այն քայլերին, որոնք և ընդունեի այն առաջարկները աշխատանքային, որ կային։ Գուցե և հիմա ինչ-որ ափսոսանքով ես դա մտածեմ և հիշեմ, բայց ավելի քան վստահ եմ, որ կյանքը գիտի և կյանքն է տանում ես այն ճանապարհներով, որով մենք գնում ենք, և երևի ճիշտ էր, որպեսզի ես մնայի այստեղ և կայացման իմ հաբ հուլերը անցնեին հենց այստեղ իմ երկրում։ Մասնագիտությամբ դերասանուհի, նաև նկարչուհի, հետո մի ժամանակ եղավ, որ զբաղվեցիր նաև պատկերասրահի գործերով, մայրիկի աշխատանքները փորձեցիր ցուցադրել, մի քիչ կպատմես դրա մասին և ինչու պատկերասրահը հետո փակվեց։ Գիտեք, ես աշխատանքային շատ հետաքրքիր ճակատագիր եմ ունեցել, այնպես է ստացվել, որ 16 տարեկանից սկսել եմ աշխատել իբրև երիտասարդների հարցերը լուսաբանող ժուրնալիստ, և շատ շնորհակալություն եմ հայտնում Հարությունին Ղուկասյան, ով այսօր այնպես է ստացվել, որ տարիներ անց մենք հանդիպեցինք կրկին աշխատանքային վայրում, և հիմա այն ֆիլմը, որի սցենարի հեղինակն է նա, այդ ֆիլմում ես մարմնավորում եմ մի դեր, և շատ շնորհակալ եմ նրանից, և հետաքրքիրը, որ իմ կարիերան սկսվեց իբրև ժուրնալիստի, հետագայում ես ընդունվել
Գրեցի ինստիտուտ արվեստի պատմության և տեսության բաժին, որը ավարտեցի և տարիների ընթացքում անսահման սիրեցի այդ մասնագիտությունը, որովհետև իսկապես գուցե և նրանից է, որ ես արվեստագետի ընտանիքից եմ և այդպես էլ դաստիարակվել եմ, այդ միջավայրում ու մտնոլորտում եմ մեծացել, ինձ համար հոգեհարազատ էր այդ ամենը։ Նկարչուհին մայրիկս է, ես արվեստաբան եմ, հետագայում երբ հայտնվեցի հեռուստաընկերությունում, կրկին կապեցի արվեստի հետ։ Մեր հայրենիքի մշակույթը, սցենարի հեղինակ, հետագայում ռեժիսոր և այն փաստը, որ դուք նշեցիք, դու նշեցիր որպես հաղորդավարուհի և դերասանուհի աշխատելը, դա մի փոքր գուցե և ցավալի փաստ էր ինձ համար, որովհետև բավականին դժվար էր կայանալ մեր երկրում տղամարդկանց միջավայրում և նրանք ինձ շատ ավելի հեշտությամբ տեսնում էին հաղորդավարուհու և ավելի շատ դերասանուհու կերպարով։ Գայանե, շատ հետաքրքիր է, երբ մեր հայ հասարակությունը փորձում է տարածել ասեկոսեներ, չգիտեմ ինչ-որ խոսակցություններ, որովհետև տանել չի կարողանում, երբ կինը կարող է լինել խելացի, գեղեցիկ ու հասնել հաջողությունների։ Թե օրինակ ինչու է կինը հասել հաջողությամբ, այն էլ ամուսնալուծված կինը, ինչպես ես վերաբերում այս ամենին։ Գիտեք, շատ նորմալ եմ վերաբերում, որովհետև միայն կանանց մասին չէ, որ խոսում են, յուրաքանչյուր անձնավորությունով հասել է ինչ-որ բանի և կայացած է, հասարակության ուշադրության կենտրոնում է գտնվում։ Իսկ ես նման բաներին սովոր եմ, որովհետև երևի թե մանկուց եղել եմ տարբերվող և մանկուց եմ եղել ուշադրության կենտրոնում, դա բերել է նրան, որ ես թե ինստիտուտի տարիներին, թե հետագայում աշխատանքի վայրում մշտապես եղել եմ ուշադրության կենտրոնում և մարդիկ անընդհատ խոսել են։ Ցավալի բաներ իհարկե եղել են և ես շատ ծանր և խիստ եմ վերաբերվում յուրաքանչյուր բանի, ինչ վերաբերում է իմ ընտանիքին և հատկապես իմ որդուն, և առավել ևս, եթե դա լինում են սուտ ինչ-որ բաներ, դա չեմ ընդունում և ես շատ հարգում եմ մեր լրագրողներին և շատ հարցերում ես նրանցից անչափ շնորհակալ եմ, բայց վերջերս կրկին ականատես եղա մեր լրագրողական ոչ պրոֆեսիոնալիզմի, որի պատճառով թե երկրում, թե առանձնապես, հա, առանձնահատուկ ասեմ, որ անհատների կյանքում բավականին շատ մեծ դժվարություններ առաջացան և դա դժվար է բացատրել, որ գիտես, սիրելի լրագրող եղիր, մի քիչ ավելի ուշադիր եղիր, աչալուրջ, որովհետև սպորտային լուրը մեկնաբանելիս դու տալիս ես քաղաքական աստար և դա կարող է բերել թե քաղաքական դաշտում ինչ-որ խնդիրների, թե անհատապես այն մարդկանց, ովքեր փորձում էին աջակցել, որպեսզի Հայաստանում հետաքրքիր բան տեղի ունենա, և լրագրողի միջամտության պատճառով այդ ամենը տեղի չունեցավ։ Ես հիմա շատ բացահայտ չեմ խոսում, բայց մարդիկ, ովքեր գիտեն, նրանք հասկանում են, թե ինչի մասին է խոսքը։ Ամեն դեպքում շատ մեծ ներդրումներ էր և բարեգործական բաներ էր սպասվում Հայաստանի համար, ինչը մի անգամ այն փակվեց, և այն մարդիկ, ովքեր մեծ սիրով ուզում էին ինչ-որ բան անեին Հայաստանի համար, այս պահին փակվել են ոչ միայն մտածելակերպով, այլ ընդհանրապես Հայաստանի համար այդ մարդիկ փակվել են։ Դա շատ ցավալի փաստ է, որովհետև գուցե և լինեին երեխաները, ովքեր սպորտով զբաղվեին այդ սահադաշտում, դառնային հայտնի, ամեն դեպքում փողոցներից գնային դեպի սպորտ և լիներ ինչ-որ մի հետաքրքիր բան, այդ ամենը հիմա տեղի չի ունենա։ Շատ ցավալի փաստ, սիրելի լրագրողներ, խնդրում եմ ձեզ կրկին և կրկին եղեք ուշադիր, եղեք մի քիչ ավելի զգուշ, որովհետև դուք կարող եք մարդկանց ճակատագրերի հետ խաղալ։ Կարծում եմ, սա պետք է բոլորը հասկանան։ Գայանե, այս խոսակցությունները, ասեկոսենները, որոնք որ նշեցի, տարածվում են, կարող են երբևէ հոգեբանական խորազդեցություն թողնել, թե արդեն սկսել ես մակերեսորեն վերաբերել այդ ամենին։ Անկեղծ ասած, երբևէ այնպիսի ասեկոս է, որ գուցե ինձ չեն ասում, գուցե ինձ չի հասնում, ես չգիտեմ։ Ամեն դեպքում այդպես ինչ-որ շատ ծանր բաներ երբևէ չեմ լսել, չգիտեմ։ Ամեն դեպքում, երբ օտար մարդկանց եմ տեսնում, թեկուզ փողոցում վերաբերմունքը շատ ջերմ է, շատ պոզիտիվ, շատ դրական, ես շատ շնորհակալ եմ, ինձ թվում է, որ արձագանքն էլ իմ կողմից բոլորի նկատմամբ այդպիսին է, շատ ոտ բաներ չեմ լսել ու չգիտեմ, անկեղծ ասած, գուցե եվ ինչ-որ բաներ խոսում են, ամեն դեպքում, եթե ինձ չի հասել, տենց հետաքրքիր բաներ լինում են, օրինակ, լինում է, որ ես Ճապոնիայից վրացուհի եմ եկել, եմ էստեղ հայերի տեղն եմ գրավել, նման բաներ շատ եմ լսել, բայց դա պարզ է, որ դա լուրջ չէ,
ասենք, նման բաներից այդպես հուզվելը դժվար թե ճիշտ լինի։ Ամուսնալուծված կնոջ համար որքանով է հեշտ ապրել հայ իրականության մեջ։ Ընդհանրապես ի մեծացնել դաստիարակել, գիտեմ, որ քո որդին նաև շատ խելացի է։ Ինչպես ես կարողանում աշխատանքի հետ համատեղել շատ ժամանակ ես հատկացնում նրան։ Գիտեք, ինձ թվում է մեր երկրում ընդհանրապես կնոջն է դժվար լինի, ամուսնացած լինի, ամուսնալուծված լինի, դեռ այն ուղու վրա ընտանիք ստեղծելու, թե չգիտեմ, ինչ-որ նոր փորձի, ինչ-որ բաներ անել, ընդհանրապես կնոջը դժվար է։ Եվ հենց այսօր մենք նշում ենք ոչ թե կանանց անկախության տոնը, այլ կանանց կայացման տոնը, այսինքն երբ որ նրանք հնարավորություն ստացան իրենք իրենց արտահայտչի միջոցներով, ասենք, ներկայանալ աշխարհին եւ հնարավորություն ստացան իրենց խոսքը ասելու, եւ գոնե մեկ օր Հայաստանի փողոցներում տեսնենք, որ ժպտալով են քայլում։ Իհարկե, դա շատ հաճելի է, գոնե մեկ օր տեսնել բոլորին սիրահարված, մի քիչ ազատ, մի քիչ ավելի ջերմ, միմյանց նկատմամբ շատ ափսոս, որ այդ ամենը ընդամենը մեկ օր է տևում, բայց շատ հաճելի փաստ է։ Իսկ եթե կինը ամուսնալուծված է, մի քիչ բարդությունները բնականաբար շատ են, որովհետև կրկին վերադառնանք ասեկոսներին, այդ ամենն էլ բնականաբար յուրաքանչյուր մարդու եթե ուղեկցում է կնոջը առավել եւս, իսկ եթե կինը ունի երեխանը, պետք է լինի առավել զգոն եւ ուշադիր, բայց դա միևնույնն է չի օգնի, որովհետև միևնույնն է խոսակցություններ կլինեն։ Ամեն դեպքում ես փորձում եմ անել այնպես, որպեսզի իմ տղան, իմ որդին մեծանա հանգիստ, լինի վստահ եւ ինքը մեծանում է այն գիտակցությամբ, որ ինքը շատ կարևոր մի հայ մարդ է այս երկրում եւ ինքը պետք է շատ բաներ անի, որպեսզի իր տեղը զբաղեցնի եւ իր ճիշտ տեղում հայտնվի այս երկրում։ Փոքրինչ գործնականից, ընտանեկան հարաբերություններից դուրս գանք եւ հետաքրքիր է ուղղակի Գայան Ասլամազյանի սիրտը հիմա զբաղված է թե ոչ։ Այո, զբաղված է։ Սիրում ես։ Այո։ Անձնական փոխհարաբերություններում ըստ Գայանե Ասլամազյանի ամենակիրթ պահվածքը, որը միշտ պետք է կինն ունենա։ Ես չգիտեմ, ես այդպես չեմ կարող ինչ-որ ասել կամ ինչ-որ բաներ թելադրել, ամեն դեպքում ես ինքս իմ բնավորությամբ բավականին հանգիստ մարդ եմ, բավականին հավաքված մարդ եմ, երևի թե դա ինձ շատ հարցերում օգնում է։ Երբ դու հանգիստ ես եւ միանգամից չես տրվում էմոցիաներին, մի քիչ ավելի ժամանակ ես շահում, որպեսզի ճիշտ որոշում ընդունես։ Երևի թե այդպես։ Գիտեմ, որ Ժերար Դեպարդիեի Հայաստանում գտնվելու ժամանակ դու ստացել ես ամուսնության առաջարկ։ Ինչու՞ չգնացիր։ Եթե հարցը այդպես է հնչում, պատասխանեմ այսպես. Դահլիճը շատ վատ ընդունեց նրա առաջարկը։ Իսկ եթե լուրջ, իսկապես շատ հաճելի պահեր բեմի վրա, շատ գեղեցիկ պահեր եւ հիշվող, եւ շնորհակալություն կրկին լրագրողներին, որ նրանք այդ ամենը հիշել են, այո, եւ ռոպագանդեցին, որովհետեւ ես նման հարցերում էլ էլի փակեմ, շատ չեմ խոսում, չեմ տարածվում։ Ամեն դեպքում դա շատ գեղեցիկ ինչ որ մի բան էր, որ տեղի ունեցավ բեմի վրա, նա կարդաց փոքրիկ էսե, որը նվիրեց Հայաստանին եւ ինձ առանձնահատուկ։ Երևի պարզապես նա տպավորված էր, որովհետև միանգամից նրան բերել էին, շատ չէր հասցրել դեռ տեսնել, շուրջ բոլորը շատ չէր նայել եւ միանգամից հայտնվեց մի դահլիճում, որը շատ ջերմ էր նրան ընդունել, եւ այդ ժամանակ ուներ առողջական մի փոքր խնդիր եւ բնականաբար բեմ բարձրանալիս ես գնացի եւ նրան օգնեցի, դա երևի նրա շնորհակալության ինչ որ մի տեսակն էր։ Հա, եղել է այդպիսի բան, բայց ես այստեղ եմ։ Բարեմաղթանք ցանկություն, որ կուզենաս հնչեցնել այսօր։ Դες քանի որ հենց այս օրը ստացվեց մեր հանդիպումը, ես ուզում եմ մեր կանանց մաղթեմ, որպեսզի նրանք լինեն շատ սիրված, լինեն շատ կանացի, լինեն վստահ, որովհետև յուրաքանչյուր կին, հատկապես հայ կինը առանձնահատուկ է, եւ ես ուզում եմ, որպեսզի մեր տղամարդիկ հասկանան կնոջ դերը, կնոջ տեղը այս կյանքում, որովհետև եթե կինը երջանիկ է, եթե նրա սրտում եւ հոգում հանգստություն է տիրում, եթե նա կայացած է, նրա երեխաներն էլ եւս երջանիկ են, առանձնահատուկ են եւ սերունդն է մեկ այլ լինում։ Ես ուզում եմ, որպեսի բոլոր կանայք լինեն երջանիկ, ես ուզում եմ, որպեսի յուրաքանչյուր հայ ընտանիքում տիրի համերաշխություն եւ սեր։ Ես էլ միանում թերևս այս բարեմաղթանքներին եւ պարզապես մեր կանանց ցանկանում եմ, որ միշտ ժպտան, միշտ լինեն առողջ եւ երջանիկ, ու ամենակարևորը, գնահատվեն իրենց կողքի տղամարդկանց կողմից։ Դե ինչ, շնորհակալ եմ այսքան հաճելի, պոզիտիվ եւ իսկապես անկեղծ հարցազրույցի համար։
Ես էլ եմ անչափ շնորհակալ, շատ շնորհակալություն, որ այսօր տոնորով փաստորեն դուք էլ եք աշխատում մեզ հետ։ Ես ձեզ առանձնահատուկ ուսում եմ մաղթել շատ-շատ սեր ու երջանկություն։ Շնորհակալ եմ շատ, դիմանապես։ Դե ինչ, այսքանով եզրափակենք այսօրվա անկեղծության ժամ հաղորդումը, իսկ իմ հյուրն էր մշտապես գեղեցկուհի, հաղորդավարուհի և դերասանուհի Գարանե Ասլամազյան։ Կհանդիպենք։